Սղոցներն աշխատում են շենքը բարեկարգելու, կենտրոնի հիմնադիրները ամենաառդի սարքավորումներով հագեցնելու ուղղությամբ։ Մենք հագեցնում ենք վերականգնողական կենտրոնները, ընդհումբ ամենածանր, փաստացիչ շարժվող հաճախորդների համար մինչև լիարժեք վերականգնում։ Բնականաբար սարքավորումները, որ մենք մատակարարում ենք բժշկական կենտրոններին, շատ մեծ առավելություն են տալիս, դա բժշկության մեջ մեր ներդրումն է։ Ամերիկյան ընկերության վերականգնողական սարքավորումները այստեղ կլինեն 1 ամսվա ընթացքում։ Եվգենի Լավրինովը վստահ է, իրենց տեխնոլոգիաներով աշխատանքը անհամեմատ հեշտ ու մոտիվացնող կլինի։ Մասնագետները կկարողանան անել ավելին, քան մինչ այդ հնարավոր էր։ Քարքս է փոխվել, ձերքից մի քիչ մկաններն արդեն սկսել է աշխատել, չէ՞ ջերմը մերս էլ պարապում, ոնց էլ անհատական բոլորի է սա պարապում։ Դանիելը ապրիլյան քարորիային վիրավորվեց, բժիշկները կյանքը փրկեցին, բայց այն որակյալ դարձնում են վերականգնողական կենտրոնում։ Այստեղ եկողը տեսնում է իրենից առաջ Արկադին, Ավետիսը, Քայլեցին, խոսեցին, ինքնուրույն կերան, ուրեմն իր մոտ էլ կստացվի։ Ես ոչ մի վարկյան չեմ կասկածում, որ ես քայլելու եմ։ Այդպես էլ եղավ։ Խրամատ մտած ադրբեջանցիներին հետ մղելիս վիրավորված Ավետիսի քայլերը իրենց զավակի խոշոր հաջողության նման նկարահանեցին վերականգնող բժիշկները։ Այն արդյունքը, ինչ որ հիմա ունենք, սրա մասին դեռ պատկերացումների մեջ էլ չեն կարող մտածել, որ կլինի, բայց կարող եմ ասել, որ ավելի լավ ակնկալիքներ ունենք հիմա։ Դավիթը այն վերականգնող մասնագետներից է, որոնք նախաձեռնեցին կամավոր բժիշկների խումբը։ Անցյալ ապրիլին միայն գաղափարն էր՝ մենակ չթողնել սահմանին հաշմված տղաներին։ Այժմ նրանք կինեզիստներ, ասեղնաբույժներ, հոգեբաններ, կայուն պարբերականությամբ աշխատում են զինհաշմանդամների հետ համալսարանական առաջին հիվանդանոցում։ Զինվորական հաշմանդամների վերականգնողական կենտրոնի շենքը նորոգվում է, մինչև պաշտոնական բացումը մեկ այլ մասնաշենքում են ոտքի կանգնեցնում տղաներին։ Համոզված եմ, որ մեզ կհաջողի ամենալավ սարքերով հագեցնել այս բաժինը եւ ամենաժամանակակից մոտեցումները կլինեն։ Սա լինելու է իրոք համար առաջին վերականգնողական կենտրոնը ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում, եւ այստեղ բացառիկ վերաբերմունք եւ պայմաններ են լինելու։ Երկրի նախագահն էլ, պաշտպանության նախարարն էլ այցելեցին, զորակցություն հայտնեցին։ Հետո էլ նախաձեռնող խմբի անդամներն ու կենտրոնում ապաքինվողները գնացին պաշտպանության նախարարություն։ Քանի որ այդ բուժումը շատ երկարատև է եւ քանի որ այդ բուժումը պահանջում է ամենօրյա աշխատանք ոչ միայն բուժ անձնակազմի, այլ նաեւ ընտանիքում, այլ նաեւ հասարակության տարբեր խմբերի կողմից ներգրավվածություն, շատ կարեւոր է, որ զին հաշմանդամները, մեր հերոս տղաները ունենան հնարավորություն ունենալու իրենց տունը, իրենց կենտրոնը։ Տանտիրոջ իրավունքով ոչ թե իբրև շահառու, այսպես պետք է մտնել վերականգնողական կենտրոն, ասում է պաշտպանության նախարարը։ Իրենք ոչ միայն պարզապես սատարում են, այլև անելու են ամեն ինչ գաղափարը լիարժեք կյանքի կոչելու համար։ Նորագույն սարքերով հագեցնելու դեպքում մենք կարողանանք ոչ միայն իրենց օգնել, այլ այն տղաներին, որոնք այսօր գտնվում են մարզերում, իրենց գյուղերում, տներում եւ ցավոք զրկված են դեռևս այն բուժօգնությունից, որը մենք պարտավոր ենք ապահովել։ Կենտրոնինքից զբոսայգի նաև սրճարան կբացեն, կաշխատեցնեն ապաքինվող տղաները։ Այդ հասույթը նույնպես կուղղեն կենտրոնի կայացմանը։ Աննա Բալյան, օրակարգ։